Տեսնայի կարայ լոգի բերքը շատ լավն ալնելու, որովհետև փորձը ցույց է տվել, որ մի տարի ինքը եթե անհաջող ալնեմ, հաջորդ տարի շատ լավ բերք ենք ստանա։ Անցած տարի բերքը հաջող չէր, իսկ այս տարի գործը հաջողելու է։ Վստահ է երիտասարդ այգեգործը։ Բերքը առատ է լինելու, շուկայում մրցունակ, դե իսկ համի մասին էլ ուղակի փորձել է պետք։ Տավուշի Սարի գյուղի մի բուր հողակտորը խնամված ու մշակված է ամենայն հոգածությամբ։ Արքայանարնջի այգում նաև դեղց, նուշ, տանձ ու պնդուկ է մշակում։ Շարքերի հողն էլ պարապ չի թողնում, ոլոր է ցանում։ Տարվա մեջ 9 ամիս ընտանիքով մեծից փոքր այգիներում են, առավոտից 3-ը անելիք ունեն։ Ամեն ծառու թուփ առանձին մոտեցում ու խնամք է պահանջում։ Սրա հետ մեկտեղ տարբեր փորձարկումներ են անում, նոր ծառատեսակ տնկում, նոր պտուղներ ստանում ու հիանում արդյունքով։ Նվեր եմ ստացել նոյեմբերյանի մի հատ լավ այգեգործից, ինքը ասել է ծառը անակնկալ է, առաջի բերքը այս տարի ստացել ենք, ինքը շատ համով միրգ է, ու երևի կարելի ասրողությամբ մտածած մեր շուկան է պահանջարկունի, ուտակից ուջուր ջլաղներ ունենք, որ կարելի է հաջորդ տարի տնգած էլի սենց ծառեր ունեցած։ Արքայանարնջի գրեթե 300 ծառ, 3 տեսակի, 10 տարի առաջ Վաչեն որոշեց իր տան հարևանությամբ հող գնել ու այգիների մշակությամբ զբաղվել։ Ասում է, որ ոռոգման ջրի բացակայության պատճառով դեռևս չի կարող դաշտային մշակության անցնել, բայց Սարի գյուղի դաշտերում նաև տանձի հեկտարներով այգի ունի անջրտի, ու չնայած երիտասարդ հասակին մեծ գործեր է բռնում, երբեմն նաև անհաջողություններ ունենում, բայց չի կոտրվում, հենց դա էլ իր առավելությունն է համարում։ Աղջիկս որ ծնվեց, մեծ աղջիկս, որոշեցի, որ հենց իր ստացած գումարով ես նենց բանանեմ, որ ինքը միշտ հիշվի ու աղջիկս դրանով հպարտանա։ Պապա։ Հաջան։ Ես պանեսեմ։ Ասացա ոտան։ Երկար տարիներ տարբեր գյուղերից միրգ բանջարեղ են գնելով ու վերավաճառելով շուկայում, մտածեց, ինչու չունենալ սեփական արտադրությունը, ու պատահական մտքերն այսօր արդեն իրականություն են։ Պետք է ծառին սիրես, եթե ծառին չսիրես, ինքը չի կարա մեծանա, ինքը երեխո նման պետք է պահես, զգաս ինքը ինչի կարիք ունի իր անտաս։ Բերք արդեն ստացել եմ, ճիշտ է, շատ քիչ, շատ որակով բերք եմ ստացել, պրոստը ծառերը, որ պիճուրեն, քիչ եմ ստացել, մի նախատեսում եմ մոտավոր մի 8-9 տոննա բերք։ Սահմանամերձ գյուղերում երիտասարդները հիմնականում արտագնա աշխատանքի ուղին են բռնում, նախ որովհետև անելիք չունեն գյուղում, և երկրորդ որովհետև դրսի կյանքը ավելի քաղցր է թվում։ Իմ զրուցակիցը ժամանակին նույնպես այդ ճանապարհով է գնացել, մի ոտքը Ռուսաստանում է եղել, բայց Տավուշի հողն ու ջուրը ի վերջո ավելի զորեղ են գտնվել։ Ասում է, դրսում ապրելով ու հետ վերադառնալով ավելի շատ ես կպչում հողին, ուզում ես աշխատել, շենացնել ու դրանով իսկ ամրացնել սեփական երկրի սահմանները։ Ինչն ասած, ես փորձել եմ Ռուսաստան, շատ եմ գնացել, չեմ հարմարվել, որովհետև իմ հողը, իմ ջուրը ինձ հետական չէ, ես եկել եմ ստեղ ու որոշել եմ, որ կյանքըm պետք է չթողեմ ստեղ, որովհետև եմ, որ առավոտը զարթնում ես, քո բնությունը չկա, այդ արդեն հերիքա, որ դու ուրիշ տեղ չգնաս։ Այս կյանքը մենք հասկացել, որ ոչ մի բան դժվար չի, ցանկությունը պետք, մեր մոտ այգինի ունենք, դաժե մարդիկ իրանց ավտով ջուր են տանում, դույլերով ջրը, այնքան որ ծառին կյանք տան։ Հարությունյաների ընտանիքը անկոտրում կամքի շնորհիվ կշարունակի զարգացնել սահմանամերձ բիզնեսը, նախ որովհետև Տավուշի բնակլիմայական պայմաններն են չափազանց նպաստավոր, և որովհետև աշխատանքը կյանք է, իսկ հողի հետ աշխատանքը մեր օրերում ուղակի փրկություն, հավելում է իմ զրուցակիցը։ Մեր թշնամին տենա, որ դատարկ չի, ստեղ մարդիկ կան, որ չեն թողելու իրան սահմանը, որ իրան մտնեն այդտեղ, մենք միշտ պինդ կաղնած ենք, այ եթե լրիվ մնային ստեղ, այսօր կյանքը ավելի ուրախ կլեր, այսօր հարևանների ստները դատարկա, իրանք էլ ստեղ կլնեին, իրանք էլ այգի կգցեին։ Մանանավարոսյան, Գևոր Քոչինյան, Լուրեր անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։